Հոկտեմբերի 13-ին կամ հոկտեմբերի 14-ին։ Պատրաստվում են թիմերը, ահա եւ ժամանակն է։ Հարգելի մարզասերներ, ողջունում ենք ձեզ Օլիմպավանից բասկետբոլի Ա-լիգայի կանոնավոր առաջնությունն է շարունակվում, երկրորդ տուրն է մեկնարկում, այսօր մրցելու են Արցախը եւ Էրեբունին։ Արցախի առաջատար Ալբերտ Հատիվոսյանի 31 միավորները նախորդ խաղում բավական չեղան, որպեսզի գործող չեմպիոնը մրցաշրջանը սկսի հաղթանակով։ Այդ խաղում ՖԻՄԱ-ն կարողացավ 88-73 հաշվով հաղթել Արցախին եւ այս ամենի արդյունքում Արցախը այս պահին ընդամենը վերջին հորիզոնականում է, 6-րդ հորիզոնականում։ Իսկ ահա Էրեբունի նոր ակումբ Հայաստանի բասկետբոլի լիգայում մեկնարկեց հաղթանակով, բավականին անակնկալ հաղթանակով, Ուրարտու Վիվարոյի նկատմամբ 70-59 հաշվով։ Առաջին տուրի երրորդ խաղում էլ Արագածը 81-73 հաշվով հաղթեց Արտիկման Հոլդինգին առաջին տուրում, փաստորեն նախորդ մրցաշրջանի բոլոր առաջատարները պարտություն կրեցին եւ սա արդեն լրացուցիչ համ է հաղորդում բասկետբոլի մեկնարկած նոր առաջնությանը։ Իսկ այդ առաջնության բոլոր խաղերը դուք կկարողանաք դիտել ուղիղ համացանցային հեռարձակմամբ, շնորհիվ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի Վիսպորտի եւ Վիվարո Բետ ընկերության։ Թիմերը արդեն պատրաստ են խաղի մեկնարկին, հաշված վարկյաններ ասկ մեկնարկի հանդիպումը, եւ այն խոստանում է շատ հետաքրքիր լինել Արցախի համար, շատ կարեւոր է մեկնարկային անհաջողությունից հետո անմիջապես վերադառնալ եւ երկրպագուներին ցույց տալ, որ թիմը դեր պայքարի մեջ է, իսկ ահա երկու հանգիստ առանց լարվածության նորեկի կարգավիճակով շարունակելու է իր ընթացքը։ Նշեմ, որ Արցախը ամենը մեկ լեգենդեր ունի, որ այսպես խաղահարաբերություն չէ, իսկ ահա երեքը բավականին լավ համալրված են լեգենդերներով, տեսնում եք Ակին Էդվարդսն է այս պահին դիտակով բավականին փորձառու եւ որակյալ խաղացող, նույնը կարելի է ասել այս երկու բասկետբոլիստների մասին, ովքեր կարծես միմյանց դեմ են պայքարում, Տորին Վաշինգտոնը 95-ը համարը Էրեբունի եւ Միլան Վագոն Սլովակ բասկետբոլիստը։ Այս պահին Տորին Վաշինգտոնն է ստացել տուգանայինների իրավունք, տեսնենք ինչպես իրացնի։ Նշեմ, որ նախորդ խաղով Աքիմ Էքոլսը 26 միավոր վաստակեց, սա լավագույն արդյունքն էր Ուրարտու Վիվարո Էրեբունի խաղում, առաջին դետում անհաջող էր։ Իսկ ահա առաջին տուրի արդյունքներով ամենալավ, ամենաբարձր արդյունավետությունը գրանցել է ՖԻՄԱ-ի 4 համարը, Բրենդը Պաջոթը միանգամից 40 միավոր, եւ սա իրոք տպավորիչ է Ա-լիգայի Արցախի առաջատար եւ տեսնենք այսօր արդեն թվերը կփոփոխվեն, մեզ այսպես վիճակագրության առաջնություն է սպասվում, որովհետև շատ վառ անհատներ են ավարտվել թիմերում։ Միավոր չի վաստակել Արցախը, համեմատած 1 րոպե եւ 13 վայրկյան անց Թաթևոսյան, Ուսոյան պահում է գնդակը Մոզյանցը, Թաթևոսյան դետելու ժամանակն է անհաջող էր, բայց Գուեն Նայթը Արցախի միակ լեգենդը, որի մասին ես խոսում եմ, հիմա արդեն է
Երեբունի երկրորդ երեքնավոր այս հատի 7 միավորներից 6-ը վաստակել է Երեբունի 13 համարը դա Դիտեք այս տարի առաջնությունը թույլատրված է 4 լեգիոներ և ընդհանուր այդ լեգիոների սահմանումը բավականին հետաքրքիր է բոլոր այն խաղացողները ովքեր մեծ հաշվով կարող են մտածել գալ Հայաստանի լեգիոներ դա բնական է բայց նաև լեգիոներ չեն ԵԱՏՄ տարածքի պետությունից 7-2 Արցախը Ադրբեջանի ջանքերը վերջապես ջնջեց 0 ցուցահատակի վրայից, բայց դեռ շատ անելիք այս խաղում Նորիս Ադրբեջանի դեկերտով հանդիպման, հանի որ շատ բան չէ ստացվում Արցախի մոտ, վերջը Մի կեր, Արցախը,
լսում եք Դուգանային։ Շեղը Արցախի մարզիչը շարունակում է մնալ Գևորգ Շահանազարյանը, իսկ ահա Երևանի մարզիչը լիբանանցի մասնագետ է Էլի Ասմար, այս առաջնությունը մասնել է բացի լեգիոներներից, բարականի ճանաչված մարզիչը լիբանանցի ակումբի հետաքրքրությունով տեղափոխվել է Արցախում Երևանին որպեսզի հաջողությունների հասցնել։ Wayne Knight անհաջող Երևանցը բոժված շջվել է պետք հինգ միավոր վաստակեց Արցախը, այդ ընթացքում Երևանին չկարողացավ և ոչ մի միավոր վաստակել և 9-11 այս պահին արդեն հաշիվը գրեթե հավասար է մեծ չէ տարբերությունը, ի տարբերություն խաղի սկզնամասի, երբ Երևանին իրոք վերահսկում էր ամբողջ խաղը։ 4 րոպե 34 վայրկյան կա առաջին խաղափուլի ավարտին։ Այս պահին վիճակագրությունը այսպիսին է, Ալբերտ Հատևոսյանը և Միլան Վագոն հավաքել են 7-ական միավոր, ռիբաունդներով առաջատարը Միլան Վագոն է 3 ռիբաունդ։ Հենց նա էլ հիմա վերսկսում է խաղը, Ակի Մեքոլս, կազմակերպում է թիմակիցների գործողությունները, Վաշինգտոն, անհաջող էր, Wayne Knight, Միրզոյանց է սպասում գնդակին, պետք է եզրափակել, այո, եվս 2 միավոր և 11-11, Էքոլս, տարբերակները փնտրում, իվերջո 3 միավորանոցի փորձ և Վաշինգտոնը գնդակը ուղարկում է Զամբյուխ, Միրզոյանց, Արստամյան, այո լավ նկատեց օղակիտակ և Միրզոյանցը կարողանում է եզրափակել գրոհը, 13-13, Միլան Վագո 2 միավոր, շատ հաջող է գործում հողակիտակ Միլան Վագոն, Արստամյան, տեսեք ինչ ագրեսիվ է պաշպանվում Երևանին, Թատևոսյան, անհաջող էր նետումը, Էքոս, Վաշինգտոն, 3 միավոր, 3 միավոր Վաշինգտոնի կողմից, նշեմ, որ Տորին Վաշինգտոնը նախորդ խաղում հաջող էր իրացրել 4-3 միավորանոց նետումներից 3-ը, 75% արդյունավետություն և դա այս պահին առայժմ ամենամ լավ ցուցանիշն են լիգայում և հիմա այդ ցուցանիշը շատ ավելի բարձր կդարնա, քանի որ ևս 2 փորձ այս խաղում և 2-ն էլ հաջող, պաստորեն այս պահին
6-3 միավորանոցի փորձից 5-ը հաջողել է Տորին Վաշինգտոնը եւ թիմերը գնում են թայմաուտի Երեբունի 8 միավորի առավելությամբ 13-21 հիմա արդեն Արցախի մարզիչները պետք է փորձեն իրենց ճշգրտումները մտցնել այս խաղի մեջ Այս պահին առաջատարներն են Միլան Վագոն 9 միավորով, Տորին Վաշինգտոնը 9 միավորով և Արցախից Ալբերտ Հատևոսյանը 7 միավորով։ Իսկ ահա Ակիմ Էքոլսը իր հաշվին 4 հարցնավետ փոխանցում է գրանցել։ Տեսնում ենք Երեբունին հիմնականում շեշտը դրել է լեգիոներների վրա, ճիշտ է, թիմի կազմում կան նաև հայ խաղացողներ, մասնավորապես նախորդ մրցաշրջանում ՖԻՄԱ-ից մեզ հայտնի Մխիթար Վարդանյանը, Ուրարտուից հայտնի Դավիթ Քարամյանը, երկու միավոր Թատևոսյանի կողմից, նաև Արման Դանիելյանը, Լևոն Վացյանը, երիտասարդ խաղացողներ, Միլան Վագոն եւս երկու միավոր է ավելացնում իր հաշվին։ Այո, կան երիտասարդ խաղացողներ եւ եւ Երեբունի ղեկավարներից Հերի Սավայան, ով իդեպ նաեւ խաղում է թիմի կազմում 8 համարի տակ, նշում է, որ իրենց համար կարևոր է նաեւ հայ երիտասարդ կադրերի աճեցում է, որպեսզի նրանք խաղան և օգուտ բերեն հավաքականին, հենց դրա համար բոլոր հայ բասկետբոլիստները, եթե տեսնենք, ովքեր կան թիմի կազմում, նրանք բոլորը դեռ նոր են մտել մեծ բասկետբոլ և նրանք կարող են շատ բան սովորել այս լեգիոներների կողքին։ Հուսանք այսօր նրանց նույնպես կտեսնենք խաղահրապարակում։ Արստամյանը երկու միավոր է ավելացնում Արցախի միավորների հաշվին 18-23 1 րոպե եւ կես առաջին խաղափուլի ավարտին Վաշինգտոն Էքոլս Նորից Վաշինգտոն նորից 3 միավորանոց եւ նորից հաջող 100%-անը ցուցանիշ այս խաղում Վաշինգտոնի կողմից 3 միավորանոցների 18-26 այսպիսին է հաշիվը Թատևոսյանն է ստանում գնդակը, Միրզոյան շրջվում է, չհայտնվեց գնդակը զամբյուղում, հիմա արդեն Միրզոյանցը դա փորձելու է անել տուգանայինների միջոցով, երկու տուգանային, իրեն բնորոշ ոճով մեկ ձեռքով առաջինը հաջող էր, Երկրորդ փորձը արդեն հաջող չստացվեց և ուղիղ 1 րոպե, տեսնենք ինչպես կօգտվեն այդ 1 րոպեից թիմերը, Մակգին եւս 2 միավոր է բերում Երեբունին, այս պահին 19-28, Տակիջա Ուեն Նայթ եւս 1 բասկետբոլիստ, ով ժամանակին հանդես է եկել ամերիկյան NCAA-ում, Խաչատրյանի 3 միավորանոցը շատ անհաջող էր և հիմա երևի թե վերջին գրոհի հնարավորությունը Երեբունի համար 27 վարկյան կա ավարտին և Ակիմ Էքոլսը հիմա հնարավորինս կսպարի այդ վարկյանները, որպիսի թույլ չտա մրցակցին գրոհի, 5 վարկյան գրոհի ավարտի համար, 3 միավորանոց, ոչ, անհաջող էր, նետել է պետք,
Այսքանով հարգելի բարեկամներ, ավարտվում է առաջին խաղափուլը, Արցախ Էրեբունի 19-28 առաջին խաղափուլի ընթացքում Էրեբունին ուներ առավելություն, հենց խաղասկզբում բավականին լավ թափ հավաքեց եւ միավորների որոշակի պաշար ստեղծեց, հետո եկավ մի պա, երբ Արցախը կարողացավ հավասարեցնել խաղը, հատկապես Ալբերտ Հատևոսյանի ջանքերով, եւ դրանից հետո մեկ թայմաուտը բավական եղավ, որպեսզի Էրեբունին վերադառնա խաղ եւ հատկապես արդեն խաղափուլի վերջնամասում Տորին Վաշինգտոնի 3 միավորանոցները միանգամից Էրեբունին առավելություն տվեցին։ Հենց նա էլ այս պահին ամենաշատ միավորներ հավաքած բասկետբոլիստն է այս խաղում, 12 միավոր ունի Տորին Վաշինգտոնը, Ալբերտ Հատևոսյանը ունի 9 միավորով, իդեպ Էրեբունիից Միլան Վագոն էլ ունի 11 միավոր։ Միլան Վագոն առաջատարն է ռիբաունդների քանակով, 4 ռիբաունդ, Տորին Վաշինգտոնը Էրեբունիից և Կոնստանտին Միրզոյանցը Արցախից ունեն 3-ական ռիբաունդ, և Ակի Մեքոլսը ունի 4 արդյունավետ փոխանցում իր հաշվին, այսպիսին է վիճակագրությունը այս պահին։ Բասկետբոլիստները վերադառնում են խաղահարապարակ, հիշեցնեմ, Օլիմպավանում է տեղ ունենում այս հանդիպումը, վաղը կկայանա ևս մեկ հանդիպում, կմրցեն Արագածը և Ֆիման, ժամը 18:00-ին այդ հանդիպումն էլ կանալու է Միկա Բարձահամալիրում, առայժմ առաջին տուրերի ընթացքում գրեթե բոլոր խաղերը տեղի են ունենալու Երևանում։ Տակիջա Ուեննայթ 2 միավոր է բերում Արցախին։ Այո, բոլոր խաղերը կանալու են Երևանում, այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ այսպես ոչ Երևանը ներկայացնող թիմերը, Արթիկը, Արցախը եւ Ուրարտու Վիվարոն բոլոր այս թիմերի մոտ մարզադահլիճների վերանորոգման աշխատանքներ են այս պահին, եւ արդեն մոտ 1 ամիս կամ 1-2 ամիս անց բասկետբոլը արդեն կգնա նաեւ մարզեր եւ կհասնի մինչեւ Արցախ, և պետք է նշել, որ այս տարվա առաջնությունը բասկետբոլի Ա-լիգայի իրոք շատ դիտարժան է, ու այն պետք է հատկապես հետևել հենց մարզադահլիճներից, այսօր էլ կա երկրպագուների որոշակի քանակ, գնալով էլ ավելի շատանում են ու էլ ավելի բազմազան են դառնում, եթե նախկինում միայն բասկետբոլիստների, այսպես հարազատները, ինչպես նաև մրցակից թիմերի բասկետբոլիստներն էին հաճախում խաղերին և դիտում հանդիպումները, հիմա բավականին տարբեր տարիքի, բավականին նաև տարբեր սերի երկրպագուներ կան մարզահամալիրում, ինչը իհարկե շատ ողջունելի է։ 23-28 4 միավոր կարողացավ հետ բերել Արցախը երկրորդ խաղափուլում, Էրեբունի մոտ առայժմ ինչ-որ բան չի ստացվում, Միլան Վագոն լավ աշխատեց օղակի տակ և հիմա նա ունի տուգանայինների հնարավորություն, հաջող էր առաջինը, և երկրորդը նույնպես հաջող էր, 23:30, 8 րոպե 10 վայրկյան երկրորդ խաղափուլի ավարտին, Տակիջա Ուեննայթ
Դավիթ Խաչատրյան ավելորդ կայլ կատարեց Դավիթ Խաչատրյանը Ակի Մեկոլս Մագի Հերի Սավայա դեպ Հերի Սավայան հայ է ազգությամբ, ճիշտ է ազգանունը այդքան էլ այդ մասին չի ուշում, բայց նա ազգությամբ հայ է և հայերեն էլ խոսում է Wayne Knight չի հաստում գնդակը Թատևոսյանի, Նեկոլսը խլում է այն Մագի է փոխանցում է Վաշինգտոնին, հաջող չէր Նորից Մագի, բավականին ճարպիկ բասկետբոլիստ է Մագին, Wayne Knight այստեղ կար խախտում. Մխիթար Վարդանյանն է խաղահրապարակում, նա Մագին է փոխարինում, երեք միավորանոց Ալբերտ Թատևոսյանի կողմից, այն ինչ նրանից սպասում են, դժգոհում է Էրեբունի մարզիչը, դժգոհ է պաշտպանությունից, Էքոլս, Հանաջող էր այս նետումը, իսկ այստեղ Wayne Knight-ը ամպույթ է գործում ու կարող էր կորցնել գնդակը, գեղեցիկ հնարք Թատևոսյանի կողմից, ապսոս այս անցումը չավարտվեց հաջող նետմամբ, իսկ ահա Ակի Մեկոլսը կարողանում է դա անել, time out, 26-32 երկրորդ խաղափուլի մեկնարկը շատ ավելի հանգիստ էր, թիմերը ավելի շատ տարբերակներ էին փորձում, փորձում էին այսպես բազմազանեցնել իրենց խաղը, նախնական հետախուզումից հետո գտնել հաջող տարբերակներ, որը իրենց առավելություն կտամրցակցի նկատմամբ, 6 րոպե 23 վարկյան կա մինչև երկրորդ խաղափուլի ավարտը և մեծ ընդմիջումը, նշեմ, որ այս պահին միավորներով առաջատարը Միլան Վագոն է 13 միավոր ունի իր հաշվին, Տորին Վաշինգտոնը ունի 12 միավոր և Ալբերտ Թատևոսյանը նույնպես 12 միավոր. Միլան Վագոն ունի նաև 6 ռիբաունդ, նա այս պահին արդեն շատ մոտ է դաբլ-դաբլի. Վերսկսվում է հանդիպումը, նշեմ երկրորդ քառորդի ընթացքում առայժմ առավելությունը, Արցախինն է 7-4, իսկ ընդհանուր առմամբ 6 միավորի տարբերություն կա թիմերի միջև, Արստամյան խաղում է Թատևոսյանի հետ, նորից ստանում գնդակը, Միրզոյանց շրջվել և նետել, ոչ, չափից շատ ժամանակ անցկացրեց 3 վարկյանանոց գոտում, Էքոլս, Մագի, Էքոլս, և իվերջո նետում է Էքոլսը, ռիբաունդ, Wayne Knight-ի կողմից, իդեպ նա լավագույն էր նախորդ խաղում ռիբաունդների քանակով,
Հերիսը վայա գնդակը ազնում է Էքոլսին, Մագի, Էքոլս, Միլան վագոն է ստանում գնդակը, Էքոլս և Հերիսը վայան բավական ժամանակ ունի 3 միավորանցի համար, եվս մեկ ռիբաունդ վագոյի կողմից, ինչպես չէ հայտվեց գնդակը զաբյողով, 26-32 հաշիվը շարունակում է նույնը մնալ, խախտեց կանոնները Տորի Վաշինգտոնը, նորից է պետք հարկել Հարստամյան, Խաչատրյան, անզգույշ գործեց, կարող էր կորցնել գնդակը, տեսեք ինչպիսի ռիբաունդ հարձակման ընթացքում Wayne Knight-ի կողմից, և նա վաստակում է դուգանայիններ, մնում է դրանք հաջող իրացնել, Սերգեյ Ավետիսյանն է Երևանի կազմում փոխարինում Տորին Վաշինգտոնին, Wayne Knight-ի առաջին նետումը հաջող չէր, սպասենք երկրորդին, Միլան Վագո Երևանին սկսում է իր հերթական գրոհը, Մագի, Հերի Սավայա, Էքոլս, շատ ատլետիկ բասկետբոլիստ է Էքոլսը, իսկ այստեղ Արցախը ունի առավելություն, պետք է դա վերածել միավորի, իսկ այսպես ամփույթ խաղալով դա հնարավոր չի լինի, Հարստամյան սխալները ուղղելու ժամանակն է, այո, 3 միավոր, 29-32, սա արդեն կստիպի Երևանին ավելի լուրջ ջանքեր գործադրել, Էքոլս, ի դեպ նկատենք վերջին րոպեներին ինչ կազմակերպված է պաշտպանվում Արցախը, նախորդ խաղում թիմայի հետ Արցախի պաշտպանությունը շատ սխալներ թույլ տվեց, առանց մեծ ջանքերի թիման կարողանում էր միավորներ վաստակել, իսկ ահա այսօր շատ լավ են գործում, Wayne Knight-ի 2 միավորը չի ստացվում, Թադևոսյանը պայքարում է, բայց այստեղ արդեն Երևանին վերցնում է գնդակը, Էքոլս, դուգանք, 2 միավոր և 1 դուգանային 29-34 է դառնում հաշիվը, 3 րոպե 33 վայրկյան մինչև մեծ ընդմիջում, Ակիմ Էքոլս հաջող էր նետումը 29-35, 6 միավորի տարբերությունը պահպանվում է, Թադևոսյան, Միրզոյանց պահ է փնտրում 3 միավորանոցի համար և գտնում է այդ պահը, եթե հնարավորությունը տալիս են Միրզոյանցին, ապա նրա աջ ձեռքը անպայման աշխատում է Յոկուտ թիմի, երեք րոպե մինչև մեծ ընդմիջում Երևանին է գրոհում, այստեղ բավականին զավեշտալի իրավիճակը, երկար ժամանակ փորձում են գտնել գնդակը, նստարանների արանքում էր հայտնվել, Միլան Վագո, Էքոլս,
Մագի լավ ազատվեց, բայց նետումը շատ անհաջող էր։ Թաթևոսյան պահում է գնդակը։ Միրզոյանցը ձախողեց այս երեք միավորանոցը, թեև ուներ ժամանակ պատրաստվելու։ Հեքոլս, Սերգեյ Ավետիսյան, նրան նույնպես կարող եք հիշել նախորդ մրցաշրջանից, այստեղ արդեն ձախողում Էրեբունի պաշտպանությունում, ուր էին պաշտպանները, այդպես էլ չհասկացանք, և ևս երկու միավոր Դավիթ Խաչատրյանի կողմից, հիմա արդեն 34-35, հերթական անգամ Արցախը կարողացավ գրեթե հավասարեցնել հաշիվը և նորից Էրեբունին կարծես միացավ և Էքոլսը երեք միավոր բերեց թիմին։ Հետևենք Միրզոյանցի անցմանը։ Խախտեցին նրա նկատմամբ կանոնները, հիմա եզրից է Արցախը շարունակելու խաղը։ Թաթևոսյան, Միրզոյանց նորից անհաջող ստացվեց, վերջինը ստիրեց ռիբաունդին, Խաչատրյան, Հարստամյան, ստացվեց երեք միավորը, Մագի, խախտում։ 1 րոպե 37 վայրկյան, մինչև երկրորդ խաղապուլի ավարտը, 34-38 է հաշիվը։ Էքոլս, այո, նկատեց Վաշինգտոնին, վերջինս ներխուժեց երեք վարկյանոց գոտի, բայց այստեղ կա բարսը հասակ և ահարկու Դավիթ Խաչատրյանը, ինչպիսի միավոր Արսեն Արստամյանի կողմից, ևս մեկ նետման հնարավորություն տուգանայինից, շատ լավ խաղաց այստեղ և բավականին թեժ վերջնամաս է սպասնում մեզ երկրորդ խաղապուլի, 36-38 է այս պահին հաշիվը, նետումը նույնպես հաջող էր Արսեն Արստամյանի, 3 միավոր այս գրոհից և 37-38, Մագգի, Էքոլս, Սերգեյ Ավետիսյան, Միլան Վագոն իշխում է ուղակի տակ, և վաստակում երկու տուգանային, 37-38, Մխիթար Վարդանյանն է վերադառնում խաղահրապարակ, 1 րոպե կա մինչև երկրորդ խաղապուլի ավարտը, Միլան Վագո անհաջող, քաջալերում է Մխիթար Վարդանյանը իր սլովակ թիմակցին, այս նետումը արդեն երկար ջանքերից հետո հայտնվում է զամբյուղում, 37-39, Դավիթ Խաչատրյան, նետում շանս չուներ, Էքոլս միայնակ երկու միավոր, թեկուս հատակին հայտնվելու հաշվին, բայց նա այս երկու միավորը բերեց իր թիմի համար, սակայն այսպիսի ջանքերից հետո պետք է նաև հաջող պաշտպանվել, շատ հաջող Էրեբունի պաշտպանությունը դատարկ է մնում և Արցախը արագ հակագրողների շնորհիվ կարողանում է միավոր վաստակել, նույնը եղավ քիչ առաջ, իսկ Էքոլսի երեք միավորանոցները իրոք առայժմ հակազդման միջոց չունեն, 39-44, 8 վարկյան է մնում երկրորդ խաղապուլի ավարտին, և այդ 8 վարկյանը տեսնենք ինչ կփոխեն լուսատախտակին, Արսեն Արստամյանն է այժմ
Ուգանային իրացնում, առաջինը հաջող էր, և երկրորդը նույնպես հաջող էր, հինգ վարկյան, Էքոս, նետելու ժամանակն է, ավելացնել է պետք, և Սուլիչը, ավել չիշտ ազդանշանը հնչում է, 41-44 թիմերը գնում են ընդմիջման, բավականին տարբեր երկու խաղափուլեր մենք տեսանք, առաջին խաղափուլում Գերիշխում էր Երևանին, երկրորդում արդեն մեծ հաշվով հավասարություն էր և փոքր առավելություն ուներ Արցախը, ներկասնեմ նաև լավագույններին այս երկու քառորդների ընթացքում, այսպես ամենաշատ միավորներ վաստակել է Վաստակել են պաստորեն երկու բասկետբոլիստներ Միլան Վագոն Երևանից և Ալբերտ Հատևոսյանը Արցախից 14 սական միավոր, 13 միավոր իր հաշվին ունի Ակիմ Էքոլսը, ռիբաունդների քանակով էլ առաջատարը Երևանից Միլան Վագոն է 9 ռիբաունդին, արդեն 3-րդ խաղափուլում նա կգրանցի դաբլ-դաբլ։ Այսքանը մենք էլ փոքրիկ դատարից հետո կվերադառնանք արդեն և կհետևենք 3-րդ խաղափուլին։
Հարգելի բարեկամներ, շարունակում ենք ուղիղ հեռարձակումը Օլիմպավանից։ Քիչ անց կմեկնարկի բասկետբոլի Ա-լիգայի կանոնավոր առաջնության Արցախ Էրեբունի հանդիպան երրորդ խաղափուլը։ Առաջին երկու խաղափուլերից հետո առջևում է Էրեբունին 44-41, այսպիսին է հաշիվը։ Նշեմ, որ առաջին քառորդի ընթացքում Էրեբունին էր առջևում 28-19, այսպիսի առավելությամբ, երկրորդ քառորդում արդեն Արցախը կարողացավ որոշակի օրեն հետ բերել այդ տարբերությունը և մեծ ընդմիջման գնալ, ընդամենը զիջելով 3 միավոր, հիմա արդեն ավելի վճռորոշ երրորդ և չորրորդ քառորդերին մենք կհետևենք։ Էրեբունին է գնդակով, Սև մարզահագուստով է խաղում Էրեբունին, Արցախը կարմիր մարզահագուստով։ Առաջին գրոհը անհաջող էր Էրեբունիի։ Արսեն Արստամյանն է առաջարկվում, Միրզոյանց ազատվում է և երկու միավոր բերում 43-44։ Միրզոյանցը շատ հետաքրքիր բասկետբոլիստ է, նրա մոտ ամեն խաղում գրեթե այսպես սպորտքման պահեր են լինում, մի պահ սկսում է շատ լավ խաղալ, հետո էլ կարող է շատ անփույթ սխալներ գործել։ Միլան Վագոն ևս երկու միավոր է բերում իր թիմին, 43-46, Միրզոյանց, այո, սա Միրզոյանցի սպիտակ վարկյաններն են, նա հիմա միավորներ կբերի ու հետո էլի կգա մի պա, երբ սև շարքը կսկսվի նրա մոտ։ 45-46 երրորդ խաղափուլը բավականին ակտիվ սկսվեց, փոխադարձ միավորներ, հիմա Էրեբունին է գրոհում, նշեմ, որ Միլան Վագոն է առայժմ առաջատարը վաստակած միավորների քանակով, 16, խաբում է Էքոլսը, բայց 3 միավորանցի փորձը անհաջող էր, Ուեննայթ, Միրզոյանց 3 միավոր, ոչ, Էքոլս, Էրեբունի առաջատարներից մեկը, նա ի դեպ հաճախ է հայտնվում հատակին, և տեսնում ենք, ինչպես և ասում էի, միանգամից մի քանի միավոր Միրզոյանցի կողմից, երբ նա միանում է, ապա նրան կանգնեցնելը շատ դժվար է։ -47-46 առաջին անգամ այս խաղում Արցախը առավելություն ունի։ Հիշեցնեմ, առաջին հանդիպումը նոր մրցաշրջանի Արցախը սկսեց ՖԻՄ-ից կրած պարտությամբ, ընդ որում զիջելով 15 միավոր, սա ամենամեծ տարբերությունն էր առաջին տուրի 3 հանդիպումների մեջ, և հիմա տեսնենք, ինչպես Արցախը կանցկացնի այս հանդիպումը։ Դաշտի տերն է համարվում Արցախը, չնայած չի խաղում Ստեփանակերտում, ես հիշեցնեմ, որ Ստեփանակերտի մարզադահլիճը վերանորոգման մեջ է և այդ պատճառով թիմերը խաղում են այստեղ։ Թայմաուտն ավարտված է, խաղը վերսկսելու է Էրեբունին, Հերի Սավայան ակումբի մենեջերը և նաև խաղացողներից մեկը սկսում է խաղը, նորից նա է գնդակով, Էքոլս, միայնակ է այստեղ Վաշինգտոնը, բայց այս անգամ նրա 3 միավորանոցը չհաջողեց, հիշեցնեմ, նա շատ լավ արդյունավետության ցուցանիշ ուներ 3 միավորանոցների, իսկ այստեղ Արցախը էլ ավելի մեծացնում իր առավելությունը, Ուեննայթն է 2 միավոր բերում իր թիմին, արդեն պետք է անհանգստանան Էրեբունիի մարզիչները,
Մագի, ով իր վրա գվերստի նախաձեռնությունը չի հաջողում պահպանել, իսկ այստեղ Հերի Սավայան հայտնվում է իր թիմի պահեստայինների նստարանին և հայտնվում է սեփական նախաձեռնությամբ, այլ ոչ թե արջի որոշմամբ. 49-46 Wayne Knight, Տաթևոսյան առանց նայելու փոխանցում ու ստիպում են խախտել կանոնները. Այժմ Դավիթ Խաչատրյանը 2 տուգանային կիրացնի, միանգամից հետ է քաշվում Ալբերտ Տաթևոսյանը, նաև Արսեն Արստամյանը, ևս մեկ անգամ կրկնեմ, որ այս խաղում շատ կազմակերպված է գործում Արցախի պաշտպանությունը, ճիշտ է, երբեմն հնարավոր չի լինում կանգնեցնել Երևանի լեգիոներների դեսանտին, բայց ի տարբերություն նախորդ խաղի շատ լուրջ աճ կա. Արման Դանիելյանն է Երևանի կազմում շարունակում խաղը, հենց նա էլ այժմ ստանում է գնդակը, Տորին Վաշինգտոն շատ դժվար բան նախաձեռնեց, բայց հաջող է Տորին Վաշինգտոնը, 50-48, առայժմ առջևում է Արցախը, Ալբերտ Տաթևոսյան, Միրզոյանց, նորից Տաթևոսյան, լավ նկատեց, տեսեք ինչ լավ են խաղարկում, միայն թե պետք է այս ամենը եզրափակել, դա արդեն առայժմ չի ստացվում. Ռիբաունդ հարձակման մեջ, բայց այս շանսը ևս օգտագործել չհաջողվեց. Մագի, Տաթևոսյան, ինչ համբույթ է գործում այստեղ և դանկ Տորին Վաշինգտոնի կատարմամբ, 50-50. Այս գեղեցիկ հաշիվը հուսանք շատ երկար դիտելու հնարավորություն չենք ունենա, խաղը շատ լավ տեմպ է հավաքել, միավորները հաջորդում են միմյանց և հուսանք այդպես էլ կշարնակվի, շրջվում է, ազատվում է Միրզոյանցը և ևս 2 միավոր է բերում իր թիմին, Արցախի կազմում 3-րդ խաղապուլում առայժմ լավագույն խաղացողը Միլան Վագո, ծանր հրետանին է փորձում գործի դնել Երևանին, Հարստամյան, Wayne Knight, Դավիթ Խաչատրյան 3 միավորանոցը անհաջող էր և այստեղ թվային առավելություն, Էքոլսը, այո, հիվերջո բերում է 2 միավորը, 52-52, ազատ է Ալբերտ Տաթևոսյանը, ստանում է գնդակը, մինչ այդ Երևանին հասցնում է նահանջել, 2+1, ոչ, ոչ, մրցավարները այլ բան են արձանագրում. Դավիթ Խաչատրյանը իր տեղը զիջում է Աշոտ Հակոբյանին, 11 համարի մարզաշապիկով. Միրզոյանց, Wayne Knight, Արսամյան, ազատվել է պետք, Միրզոյանցին է գտնում աչից. Այո, տուգանք. Ոչ. Միրզոյանց, Տաթևոսյան, Միրզոյանց. Շատ լավ է ստացվում համագործակցությունը Արցախի մոտ հարձակման գծում, բայց ահա եզրափակումը նույնքան հաջող չի ստացվում. Իրոք փոխանցումները խաղի հարձակումը զարգացնելու ոճը շատ լավն է Արցախի մոտ. Մնում է աշխատել նաև արդյունավետության վրա, իսկ այստեղ դժվար թե հնարավոր լինի կանգնեցնել Վաշինգտոնին. Wayne Knight-ը
պայքարեց ինչքան կարողացավ, բայց իհարկե առանց խախտման այսպիսի ակնհայտ դիրքից հնարավոր չէր լինի կանգնեցնել Տորին Վաշինգտոնին։ Եվս մեկ բասկետբոլիստ, ով Ամերիկայից է ժամանել, իր պատանեկան տարիները անցկացրել է NCAA-ում, հաջող նետում 52-53 Երևանի նորից առաջ անցավ հաշվի մեջ, եւս մեկ նետում, այս մեկը արդեն հաջող չէր։ Wayne Knight, Արցախի միակ լեգիոները, շրջվում է, անհաջող էր նետումը, իհարկե նախաձեռնություն ցուցաբերեց, բայց ավելի լավ էր փոխանցում կատարել։ Շատ ակտիվ պայքար է ընթանում խաղահրապարակում։ Դժգոհում են մրցավարի գործողություններից Երևանի մարզիչները, ինչ որ դադար է այստեղ։ Ինչ է պատահել։ Հերի Սավայան կարծես հատակից ինչ-որ դժգոհություններ ունի, ասում է, որ պետք է ինչ-որ դժգոհություններ ունի լիգայի ավարտում են կարծես այս քննարկումը։ Ամեն դեպքում խաղը առայժմ չի վերսկսվում, 3 րոպե 59 վայրկյան կամ ինչև երրորդ խաղափուլի ավարտը շարունակում է քննարկումները։ Բուրը քննարկում են այժմ Հերի Սավայան, Երևանի ակումբի մենեջերը և նաև խաղացողը, պահանջում է, որպիսի հատակը մաքրվի։ Դժգոհում է, քանի որ դա բարդություններ է առաջացնում բասկետբոլիստների համար, իրոք ընդունված է միջազգային պրակտիկայում, որ երբ խնդիրներ կան հատակի հետ, այն ամբողջությամբ չորչ է և կարող է խանգարել բասկետբոլիստներին, կարող են սահել, սայթակել և ընկնել, ապա անպայման խաղը դադարեցնում են, մինչև այն մաքրվի։ Ալիգայում դերևս այդ հնարավորությունը չկա, չնայած կարծում եմ այս միջադեպից հետո քայլեր կձեռնարկվեն, որպեսզի նման խնդիրներ այլևս չառաջանան։ Հիմա արդեն փաստացի թայմաուտ է վերցվում այսպիսի երկար դադարից հետո և շուտով թիմերը կվերադառնան խաղահրապարակ, ահա և այդ հարցն են լուծում հատակի հետ կապված։ Մրցավարը ցույց է տալիս այն հատվածը, որը պետք է չորացնել։ Այսպես
քայլ առ քայլ ձեր աչքի առաջ զարգանում է բասկետբոլի Ա-լիգայի առաջնությունը։ Այո, նոր խաղացողներ, նոր թիմեր, նոր պահանջներ, ավելի պրոֆեսիոնալ մոտեցումների պահանջներ։ Հիշեցնեմ հաշիվը 52-53 Երևանին ունի 1 միավորի առաջնություն, սա բասկետբոլի Ա-լիգայի կանոնավոր առաջնության երկրորդ տուրի առաջին հանդիպումն է։ Ճիշտ ասած անհասկանալի է, թե այս պահին ինչն է հանգարում շարունակել հանդիպումը։ Կարծես հատակի հետ կապված հարցերը լուծեցին, բայց դեռ ինչ-որ խնդիրներ կան։ Հարգելի բարեկամներ, իսկ ես հիշեցնեմ, որ բասկետբոլի Ա-լիգայի առաջնության բոլոր հանդիպումները ցուցադրվեն ուղիղ համացանցային հեռարձակմամբ և ցուցադրումները կազմակերպում են Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիան, V-Sports-ը և Viva.ro.bet ընկերությունը։ Այո, մրցավարը բասկետբոլիստներին հրավիրում է վերադառնալու խաղահրապարակ և հանդիպումը վերջիվերջո կվերսկսվի։ Հիշեցնեմ հաշիվը 52-53 Արցախն է գրողում Դավիթ Խաչատրյան։ Միայնակ Միայնակ, բայց կանոնների խախտումով ու առած հաջող ելքի։ Ալբերտ Հատևոսյանը զրուցում է Դավիթ Խաչատրյանի հետ և որպես ավակ ինչ-որ ցուցումներ տալիս, այստեղ էլ տեսնում ենք, հենց բասկետբոլիստները իրենք են իրենց վրա վերցրել հատակի չորացման գործը։ Սերգեյ Ավետիսյան, Մագի, նորից Ավետիսյան, այո, նետման պահը հասունացել էր, բայց նետումը անհաջող էր։ Էյքոլս խնդրում է պահը, նետում, ոչ, այդպես էլ հաջող նետում իրականացնել ստացվեց։ Ալբերտ Հատևոսյան, Արստամյան, գտավ Թատևոսյանին, տեսեք ինչպիսի փոխանցում և առանց ավելորդ շտապողականության Ուեննայթը գնդակն ուղարկում է զամբյուղը 2 միավոր, 54-53, Մագի 2 միավոր, հիանալի խաղաց Մագին, շատ ճարպիկ բասկետբոլիստ է և իր ճարպկությամբ կարողանում է լրացնել հասակի հարցը։ Այստեղ էլ Խաչատրյանն է պայքարում և բերում է 2 միավոր իր թիմի համար, աննկատ բոլորի համար։ Էյքոլսը շատ արագ ստանում է գնդակը և ևս 2 միավոր, այսպես միավորների պայթյուն է այս պահին խաղում, թիմերը մեկը մյուսի հետևից ավելացնում են իրենց միավորների քանակը,
Տեսեք ինչպես է պաշտպանվում Միլան Վագոն։ Հնչել է Սուլիչը։ Պետք չէ շարունակել խաղը, պետք է ընդամենը վերցնել գնդակը եւ վստահորեն իրացնել տուգանային նետումներ։ Ալբերտ Հատևոսյան, Արցախի առաջատարը, նախորդ առաջնության ամենաարժեքավոր բասկետբոլիստը։ Տեսնենք։ Հաջող էր առաջինը։ Երկրորդ նետումը նույնպես հաջող էր, 58-57, անզիջում պայքար է Օլիմպավանում, հարգելի բարեկամներ, իրոք, եթե առաջին երկու քառորդներին կար տարբերություն թիմերի միջև, ապա այժմ խաղը հավասար է, 3 միավոր է բերում իր թիմին Սերգեյ Ավետիսյանը, Էրեբունից, այն քիչ տեղացի խաղացողներից մեկը, որ այժմ խաղ ժամանակ է ստանում Էրեբունիի կազմում, այստեղ էլ Ալբերտ Հատևոսյանը փայլեց Արցախի կազմում, 60-60, 1 րոպե 45 վայրկյան, երրորդ խաղափուլի ավարտին, Ակիմ Էքոլս գտնում է Սերգեյ Ավետիսյանին, այստեղ էլ ռիբաունդ Միլան Վագոյի կողմից, ոչ, Հերի Սավայանը փոխարինում Սերգեյ Ավետիսյանին, 60-60, գնալով մթնոլորտը Օլիմպավանում թեժանում է, մարզիչներն էլ շատ ավելի էմոցիոնալ են դառնում, անընդհատ դիտարկումներ, անընդհատ ցուցումներ, իրոք լարված հանդիպում, տեսնենք, Դավիթ Խաչատրյանը Սուգանային նետում ունի, հաջող էր առաջինը, այո, շատ լարված խաղապուլի ընթացքում, Էրեբունին հատեց հիմային խաղթումների շեմը և հիմա արդեն պետք է ավելի զգույշ խաղա, 2 միավոր, Միլան Վագով 61-62, Ալբերտ Հատևոսյան, տարբերակները փնտրում, այո, հետևից գտավ Դավիթ Խաչատրյանին, այստեղ էլ Արսեն Արստամյանն է, միայնակ առաջ շարժվում, երևի պետք չէր այսպիսի շարունակություն, Մագի, պայքարում է, ոչ, 50 վայրկյան երրորդ խաղափուլի ավարտին, Երզոյանց, նրան վաղուց չենք տեսել, Արստամյան, Խաչատրյան, 3 վարկյան գրոյի ավարտին ստիպված է նետել Ալբերտ Հատևոսյանը, բայց ահա ռիբաունդ, որի շնորհիվ շարունակվում է գրոհը Արցախի, երկու նետում Ուեննայթի համար, տեսնենք ինչպես կհաջողի ամերիկացի բասկետբոլիստը, Տակիջա Ուեննայթ, Արցախի միակ լեգիոները, ՍՄ հասակով, այս նետումը նույնպես անհաջող էր, փաստորեն այս գրոհը Արցախին ոչինչ չտվեց, իսկ հիմա 20 վարկյան երրորդ խաղափուլի ավարտին սպասում է, Ակի Մեքոլսը սպասում է, 7, 6, 5, 4, 3 նետման պահն է, 2 միավոր և Ալբերտ Հատևոսյանը ինչպես միշտ վերջին նետման հնարավորությունը գրեթե միշտ նրան է բաժին հասնում, 61-64 այսպիսի հաշվով թիմերը գնում են փոքրիկ դատարի, որից հետո կմեկնարկի
Որից հետո կմեկնարկի 4-րդ եւ 6-րդ խաղափուլը։ Բավականին հետաքրքիր խաղափուլ ունեցանք, բավականին շատ միավորներ եւ անսովոր երկար դաթար, անսովոր վիճաբանություններ։ Այնուամենայնիվ 3-րդ քառորդում եւս Երևանին հավարտեց իր առավելությամբ, այս պահին 61-64 է հաշիվը, նշեմ, որ 3-րդ քառորդը ավարտվել է 20-20 հաշվով, հավասարություն թիմերի միջև։ Իսկ անհատական խաղացողների մասով իրավիճակը այսպիսին է. Աքիմ Էքոլսը եւ Կոնստանտին Միրզոյանցը 3-րդ քառորդում իրենց ցուցադրած լավ խաղի շնորհիվ այս պահին լավագույնն են 19-ական միավորներով։ Միլան Վագոն եւ Ալբերտ Հաթովսյանը, ովքեր մինչ այս այսպես գերիշխում էին խաղում, այս պահին ունեն 18-ական միավոր։ Եվ Տորին Վաշինգտոնը Երևանից ունի 17 միավոր։ Միլան Վագոն 11 ռիբաունդ է գրանցել իր հաշվին, նա արդեն իսկ WWE հեղինակ է դարձել։ 9 ռիբաունդ գրանցել է Տակիջա Ուեյն Նայթը եւ 8 ռիբաունդ Դավիթ Խաչատրյանը, իսկ ահա արդյունավետ փոխանցումների քանակով Դավիթ Խաչատրյանը 4 փոխանցում, Ալբերտ Հաթովսյանը 4 փոխանցում, Ջոնաթան Մագին 4 փոխանցում, իսկ առաջատարը Աքիմ Էքոլսը 6 փոխանցումով։ Մեկնարկել է արդեն 4-րդ քառորդը, 3 միավորանոցի փորձ, եւ ի վերջո Ուեյն Նայթը կարողանում է ավելացնել, լավ է աշխատում օղակի տակ եւ 2 միավոր է բերում իր թիմին։ 63-64 Աքիմ Էքոլս։ Դիշկավորվում է եւ նետում, բայց անհաջող Ալբերտ Հաթևոսյան 3 միավորանոց, ոչ, այս նետումը եւս անհաջող էր, միգուցե ավելորդ շտապողականություն կար Հաթևոսյանի մոտ, Մագինը առաջ շարժվում Երևանից, Հերի Սավայա, Տորին Վաշինգտոն, լավ է պաշտպանվում Միրզոյանցը, այստեղ ունեն առավելություն, իսկ ինչու գործել միայնակ, բայց ինչու ոչ, եթե հաջող ես գործում, Տակիջա Ուեյն Նայթը 2 միավոր է բերում։ Միլան Վագո լավ նկատեց Մագին, բայց վերջինը զախողեց 3 միավորանոց նետումը, Թաթևոսյան, ո, ինչպիսի պաշտպանական խաղ Աքիմ Էքոլսի կողմից, հիմա այլ արդեն արագ հակագրոհում է Երևանին։ Այս նետումը իհարկե չի հաշվում, որովհետև մինչ այդ արդեն հանդիպումը ընդհատվել էր։ 65-64 այս պահին առավելությունը Արցախինն է, շատ լարված 4-րդ խաղափուլ ենք մենք տեսնելու եւ այդ լարվածությունը հենց երևի ստիպեց մարզիչներին վերցնել թայմաուտ, 8 րոպե 22 վայրկյան կա մինչև խաղի ավարտը։ Հիշեցնեմ, առաջին տուրում Երևանին հաղթանակ էր տարել Ուրարտու Վիվարոյի նկատմամբ, իսկ Արցախը պարտվել ֆիմային, հիմա արդեն այսօր Արցախը միանգամայն այլ տեսք ունի, շատ ավելի կազմակերպված եւ արդյունավետ են գործում նախորդ մրցաշրջանի հաղթողները։ Իսկ ա Երևանին շատ ավելի փայլում է իր անհատներով, բայց դեռևս դա չի հաջողվում վերածել լուրջ առավելության, խաղի ընթացքում կար մի պահ, երբ թվում էր Երևանին այլևս կանգնեցնել հնարավոր չի լինի, այս պահին արդեն Արցախը ապացուցել է հակառակը, ամեն ինչ կորոշեն խաղի վերջին վայրկյանները։ 8 րոպե 22 վայրկյան, հիշեցնեմ, թիմերը վերադառնում են խաղահրապարակ։
Eckholz. Առաջ է շարժում Էկոլսը, գնդակը թողնում Միլան Վագոյին, Տորին Վաշինգտոն շատ դժվար դիրքից փորձվեց շրջվել եւ նետել, բայց անհաջող։ Հաջողում է Դավիթ Խաչատրյանին պարկած դիրքից գնդակը փոխանցել, Թաթևոսյան միավոր է պետք վերել եւ բերում է նա երկու միավոր 67-64։ Նորից զախողեց Ակի Մեկորսը այս գրոհը, Թադևոսյան, Խաչատրյան, պահում է գնդակը Միրզոյանցը, երեք միավոր անոց, 70-64, և նորից թայմ աութ, Եվ նորից թայմ-աութ, առաջին լուրջ փորձությունը Էրեբունի մարշի համար, Էլի Ասմար լիբանանցի մարզիչ, տեսնենք ինչ կարողանա նա փոխել իր թիմի խաղում, երկար ժամանակ տպավորություն էր, որ Էրեբունին ուժերի պաշարով է խաղում և իր ամբողջ ներուժը չի ներդնում խաղահարապարակում, հիմա արդեն այդ տպավորությունը փշրվեց և մենք տեսնում ենք Էրեբունի նյարդային ջանքերը, բայց դրանք առայժմ չեն փոխանցվում լուսատախտակին, 6 միավորի տարբերությամբ առայժմ պարտվում է։ 70-64, 7 րոպե 20 վայրկյան խաղի ավարտին, Հերիս Ավայա, Տորին Վաշինգտոն, Մագգի, համպույտ գործեց Ջոնաթան Մագգին, և իր թիմը կորցրեց եւս մեկ շատ արժեքավոր գրոհ, Թադևոսյան գտավ Միրզոյանցին, կկարողանա հարմար դիրք դուրս գալ, նույնիսկ անհարմար դիրքն է նրան, հարմար երկու միավոր և եւս մեկ նետում, 72-64, սա արդեն լուրջ առավելություն է, իհարկե 7 րոպեն էլ բասկետբոլում բավականին լուրջ ժամանակ է ինչ-որ բան փոխելու համար, Միրզոյանց ռիբաունդ Վեննայթի կողմից, շատ արժեքավոր են այս բասկետբոլիստի ռիբաունդները, հատկապես հարձակման ֆազայում ժամանակ չկա, ոչ, չհասցրեց ժամանակին ազատվել գնդակից, Միլան Վագո, այո, բերում է երկու միավոր այստեղ, այս պահին շատ բան կախված է նաև Միլան Վագոյից, Էրեբունի կենտրոնականից, ով ով խաղասկզբում շատ լավ միավորներ էր բերում իր թիմին, հիմա վերջի շրջանում նա լուրը, այսպիսի սխալներ և բնականաբար Ալբերտ Թադևոսյանը չի ների, 74-66, 8 միավորի տարբերությունը այս պահին դեռ պահպանվում է, Տորին Վաշինգտոն, Էկոլս, իսկական դելիկատես բասկետբոլի սիրահարների համար, Ջոնաթան Մագգիի կատարմամբ 74-68, խախտում պաշտպանությունում,
Դավիթ Խաչատրյան, Թաթևոսյան, երկու միավոր, ուր է պաշտպանությունը, բարեկամներ, բոլորը կարծես ինչ տեղերում են, բայց պաշտպանվել չեն կարողանում, Էյքոլս, 5 րոպե խաղի ավարտին, անհաջող էր Մագի, նետումը Վաշինգտոնը նույնպես չի կարողանում ավելացնել և հիմա Արցախն է գրողում, Արցախյան, Խաչատրյան, փոխանցման է սպասում, Թաթևոսյանը ստանում է, շժվում, ոչ. Այն ամենայնիվ հնարավոր է դեռ միավոր վաստակել տուգանայիններից, մինչ տուգանայիններին հասնելը Թաթևոսյանը ցուցում է տալիս Արսեն Արստամյանին, իրոք Ալբերտ Թաթևոսյանը Արցախի առաջատարն է, հաջող էր այս նետումը 77-68 և առաջին անգամ այս խաղում, հիմա Արցախը շանս ունի 10 միավորի առավելություն ստանալու, 10 միավոր, որը շատ դժվար կլինի վերականգնել, 4 րոպե և 43 վայրկյանների ընթացքում, 78-68, մենք այս պահին տեսնում ենք չեմպիոնի վերադարձը Արցախի, որը նախորդ խաղում մի փոքր հիասթափեցրեց, բայց այս պահին շատ լավ է գործում, Արսեն Արստամյան միայնակ երկու միավոր, հսկաների շրջապատում չվախեցավ Արսեն Արստամյանը, միայնակ ճեղքեց ամբողջ պաշտպանությունը և երկու միավոր գումարեց 80-70, շատ գեղեցիկ հաշիվ, որը առայժմ չի հաջողում Երևանին փոփոխել, Ջոնաթան Մագի, ժամանակ չկա, նետել է պետք, ոչ, գրոյի համար նախատեսված ժամանակն արդեն ավարտվել էր, 80-70 Մխիթար Վարդանյանն է հայտվում խաղարապարակում Սերգեյ Ավետիսյանի փոխարեն և հենց նա էլ օգտվում է մրցակցի սխալից, հաջողվում է երկու միավոր հետ բերել Երևանին, տեսեք ինչ բարձր են պաշտպանվում, Արստամյան, Ալբերտ Թաթևոսյան, պահում է գնդակը, 10 վարկյան դեռ կա, նետում անհաջող էր, Վարդանյան, Տորին Վաշինգտոն, Վարդանյան, Միլան Վագո, Էքոլս, 3 միավոր, ոչ, նույնիսկ մոտ չեր, 80-72, հասում է այստեղ գնդակին Էքոլսը և ուղում իր նախորդ սխալը Տորին Վաշինգտոն, պետք չէ փչացնել 3 միավորանոցների բայլում վիճակագրությունը Վաշինգտոն. Երկու րոպե 44 վարկյան, ամեն վարկյանի հետ Արցախը էլ ավելի են, ոտենում իր առաջին հաղթանակին, չկարողացավ ընդունել գնդակը Միրզոյանցը, արագություն է զարկացնում Մագին, երկու միավոր և մեկ տուգանային է բերում իր թիմի համար, 80-74, դեր ամեն ինչ կորած չէ, դեր շատ բան կարելի է փոխել այս խաղում և միանգամից time out, մենք ևս այս մեկ րոպեն դադար վերցնենք և լավագույնս պատրաստվենք խաղի եզրափակիչ րոպեներին, 2 րոպե 28 վարկյան, իհարկե տպավորությունը այնպիսին է, որ այս խաղը դեռ երկար կձգվի,
հիշեցնեմ հաշիվը 80-74 Ալբերտ Հատևոսյանը գրանցել է 26 միավոր, Կոստանտին Միրզոյանցը 24 միավոր եւ նրանք են լավագույններ այս պահին խաղում։ Երևանից լավագույն արդյունքը ունի Միլան Վագոն 22 միավոր։ Վերջինս նաև գրանցել է ամենաշատ ռիբաունդները 13 ռիբաունդ, 12 ռիբաունդ իր հաշվին ունի Դավիթ Խաչատրյանը։ Վերսկսվում է հանդիպումը, հետևենք Ջոնաթան Մագի տուգանային նետմանը, երկու միավոր նա այս գրոյից արդեն իսկ վաստակել է, եւս մեկը կարող է ավելացնել հիմա, հաջող էր, այո, նետումը, 5 միավորի տարբերություն եւ 2 րոպե 28 վայրկյան, Wayne Knight, սպասում է գնդակին Խաչատրյանը, ստանում է, Միրզոյանցն է պայքարում առանց գնդակի և սպասում է փոխանցմանը, նաև ստանում է, խափող հնարկով ազատվում է և ևս 2 միավոր, այս պահին Երևանին կարծես ընդհանրապես չի պաշտպանվում, թիմը միայն փորձում է միավորներ վաստակել, Ջոնաթան Մագի գտնում է Էքոլսին, շատ անհաջող էր այս նետումը, 82-75, բնականաբար Արցախին այլևս պետք չէ շտապել, դեռ 10 վայրկյան կա այս գրոհի եզրափակման համար, Ալբերտ Հատևոսյան 3 վայրկյան նետել է պետք, շատ մոտ էր, Ջոնաթան Մագի 2 միավոր, 82-77, այստեղ միայնակ է Ալբերտ Հատևոսյանը, ինչպես խանգարել նրան, ոչ մի կերպ, 84-77, փորձում է գնդակը Ջոնաթան Մագին և կարծես այս վարկյաններին մեր աչքի առաջ վճռվում է այս խաղի ելքը, շատ հաջող այստեղ գործեց Մխիթար Վարդանյանը, կարծես իր թիմի համար հնարավորություն փրկեց, որովհետև այս 2 միավորը արդեն կարող է վերջակետ դնել հանդիպանը, հիմա դեռ որոշակի շանս կա, 7 միավոր է տարբերությունը, 1 րոպե 10 վայրկյան խաղի ավարտին, այո, սա կարող եմ վստահաբար ասել այս մրցաշրջանի առայժմ ամենադիտարժան հանդիպումն է, հատկապես մղված պայքարի առումով, նախորդ խաղերը իարք է, նույնպես մակարդակով շատ ավելի բարձր էին, քան նախորդ տարվա շատ հանդիպումներ, բայց որ այսպես մինչև վերջ պայքար ընթանա, այս մրցաշրջանում դեռևս չենք տեսել այդպիսի հանդիպում. Այդ արգիրը նաև այն, որ խաղի ընթացքում մի քանի անգամ արդեն փոփոխվեցին, ամենա շատ միավոր հավաքած բասկետբոլիստները այս պահին լավագույնը Ալբերտ Հատևոսյանն է 28 միավորով, Արստամյան 2 միավոր, Մխիթար Վարդանյան գտնում է Էքոլսին, Վաշինգտոն, նորից Էքոլս, պետք չէ այսպես խաղալ, երբ թիմը պարտվում է, ընդամենը 1 րոպե և 9 միավորի տարբերություն, սա շատ լավ է պայքարում Ջոնաթան Մագին, սա արդյոք շանս է թե ոչ, 86-79, 7 միավոր, իսկ վարկյանները գնում են 45 վարկյան խաղի ավարտին, սա ևս շանս է, տեսնենք,
բնականաբար այս 1 րոպեները բավականին երկար կձգվեն եւ բարբերաբար կընդմիջվեն խախտումներով 3 միավորանոցի փորձ Մխիթար Վարդանյանի կողմից կես րոպե եւ ամեն ինչ անկեղծ ասած ավարտված է թվում Երևանի համար 29 վարկյանում հետ բերել 7 միավորի առավելությունը Եվ այդ տարբերությունը հիմա կարող է էլ ավելի բարձրանալ Կոստանտին Միրզոյանցն է Հաջող իր ասում իր առաջին տուգանայինը 88-79 87-79 Եվ այժմ արդեն 88-79 9 միավոր 29 վարկյան Երկու միավոր հետ է բերում Ակի Մեկոլսը իսկ կորցրած վարկյանները հետ բերել արդեն շատ դժվար է բնականաբար նորից տուգանայիններ այս անգամ Տակիջա Wayne Knights Այս կարևոր պահին բավականին վստահ է գործում Տակիջա Wayne Knight-ը եւ ավելացնում է միավորների քանակը եւս մեկ փորձ եւ այս մեկը նույնպես հաջող 90 միավոր արդեն Արցախի հաշվին Երևանի 81-ի դիմաց նորից ակտիվանում է Էկոլսը, բայց սա ավարտն է բարեկամներ 9 միավոր 15 ամբողջ 4 տասնորդական վարկյանում դա անհնար է Դավիթ Խաչատրյան անհաջող էր առաջին նետումը, բայց բնականաբար շատ բան չի կորցնում թիմը 91-81 15 վարկյան Ջոնաթան Մագի միայնակ Միլան Վագոն է տիրում ռիբաունդին երկու միավորները գալիս են, բայց այսքանով խաղը կավարտվի Վերջ բարեկամներ 91-83 նախորդ մրցաշրջանի չեմպիոն Արցախը իր առաջին հաղթանակն է տանում բավականին հետարքիր հաղթանակ խաղի ընթացքում Արցախը զիջում էր միավորներով բայց արդեն 3-րդ ու 4-րդ քառորդներում կարողացավ առավելություն ստեղծել մրցակցի նկատմամբ եւ հաղթանակ տանել իսկ ահա 4-րդ քառորդում կարելի ասել ջախջախել մրցակցին 30-19 հաշվով Խաղի լավագույն բասկետբոլիստ է ճանաչվում